Parcă asta vor menk ճանաչումենք ամենակարող ճշմարիտ Աստծուն, որ երկինքը ու երկիրը արարեց։ Եվ ամեն բան իր ձեռքերի գործն է, մարդկությանը, կենդանական աշխարհին, բուսական աշխարհին, եւ ինչ որ տեսանելի է ու անտեսանելի է, մեր տիրոջ ձեռքերի գործն է։ Ինչպես դա տեղի ունեցավ, Աստված ասավ ու եղավ։ Ուրեմն մենք գործ ունենք ամենակարող, ամենակալ, անսահմանափակ կարողությունների Տեր եղող Աստծո հետ։ Հոբը իր գրքի 12-րդ գլուխ և 10 համարում ասում է. Ամեն ապրող անձի ու բոլոր մարդկային մարմնի հոգին Աստծո ձեռքերի մեջ է։ Աստված է արտոնում մեկի աշխարհ գալը, Աստված է արտոնում այս կյանքից նրա դուրս գալը։ Ծննդոս 14-րդ գլուխ և 21 համարում կարդում ենք, որ Աստված ուղարկեց սաստիկ քամի, որի միջոցով կարմիր ծովը ճեղքվեց, և իր երկրավոր ժողովուրդը նրա միջով անցան իբրև թե ցամաքի միջով։ Շատ լավ գիտենք Եղիայի պատմությունը, երբ որ մյուս կողմում հավաքվել էին նաև Բաղի և Աստարովտի մարգարեները, և Աստված երկնքից կրակի չեցրեց, և Եղիայի ողջակեզը, այդ փայտերը, քարերը և ամեն բաները այրվեցին, որով ապացուցվեց Եղիայի ճշմարիտ մարգարե լինելը, և որ նրա Աստվածը Աբրահամի, Իսահակի ու Հակոբի ճշմարիտ Աստվածն է, և դրանով ապացուցվեց Բաղի մարգարեների սուտ լինելը։ Այսպիսի դեպքեր շատ կան, էլի հիշենք, Աստված հրամայեց կետ ձկանը, որ հովնանին կուլտա։ Երեք օր և երեք գիշեր հովնանը կետ ձկի փորի մեջ մնաց, առանց վնասվելու չմարսվեց։ Դուք պատկերացնում եք, ինչպիսի, ասիկ, մարսողական հեղուկ կարող էր նրա վրա գալ, և Աստված պաշտպանեց, երեք օր հետո կետ ձուկը իր բերանից փսխեց դուրս հովնանին։ Բայց անշուշտ Աստծո ամենամեծագույն զորությունը մեռելներից հարություն տալու զորությունն է։ Եվ մենք համարվում ենք հարության որդիներ, և դրա համար Աստծուն փառք ենք տալիս։ Ուրեմն, մեր Աստվածը ամենազոր և ամենակարող Աստված է։ Առակաց 21-րդ գլուխ և 30 համարում կարդում ենք. Իմ Աստություն հանճար կամ խորհուրդ մը չկա, որ տիրոջ դեմ կենա։ Աստծո զորության համեմատությամբ մյուս կողմում դնենք մարդ արարածին։ Ինչ ողորմելի վիճակ։ Դանիել 4 գլուխ 35 համար. Երկրի բոլոր բնակիչները Աստծո առջև ոչինչի պես են համարվում։ Սամոս 39:5-ը. Ամեն մարդ ունայնություն է։ Այսինքն դատարկություն է, ով հայորդի, եթե քեզ մի մեծ բան ես կարծում, Աստված ասում է, դու ունայնություն ես, դու ոչնչություն ես, որպիսի մի բան լինես, Հիսուսին կյանքիդ մեջ պիտի ընդունես։ Այն ժամանակ ամեն բան գլխի վայր կթարցվի և դու կդառնաս Աստծո որդի։ Եսայի մարգարեն այսպես է գրում, 40-րդ գլուխ 15-17 համարները. Ահա ազգերը, բոլոր ազգերը, դույլեն կաթած կաթիլի պես են ու կշիրքի մեջ մանր փոշու պես կհամարվեն։ Բոլոր ազգերը, 17 համարն է սա, Եսայի 40:17, բոլոր ազգերը անոր առջև ոչինչի պես են ու ոչինչից պակաս և ունայնություն են համարվում։ Շատ խիստ խոսքեր են
Բայց Տիրոջ խոսքն է, ընդունում ենք ինչպես կա։ Սաղմոս 62:9 Արդարև ռամիկ մարդը փուչ է։ Ազնվական մարդիկ սուտ են։ Եթե կշերտի մեջ դրվելու լան, ամենքն էլ ունայնությունից թեթև են։ Այսպիսի համատությունները տալիս Տերը մարդու համար, որպիսի այդ ամենի մեջ Աստծո փառահեղ մեծությունը մենք տեսնենք։ Հիմա հարցում, միգուցե ձեր ականջներին կարող է խորտ թվալ և առաջի հայացքից էլ կարող եք հակազդություն ունենալ, ինչպես թե։ Բայց հարցումը կա և պիտի այդ մասին խոսենք։ Կա որևէ բան կամ բաներ, որ Աստված չի կարող անել։ Շատերի գլուխը բացական ազդեցություն թողեցին։ Տարակուսեցիք, չէ։ Սխալվեցիք։ Այո, կան բաներ, որ Աստված չի կարող անել։ Հիմա ինչ որ պիտի նշենք, դրանց մեջ Երևան պիտի գա Աստծո սերը, Աստծո հավատարմությունը, Աստծո սրբությունը։ Օրինակ, Աստված չի կարող փոխվել։ God cannot change, չի կարող և վերջ, որտև իր բնությունը այդպիսին է, անփոփոխ է։ Եվ հիմա կկարդանք Սաղմոս 102:25-27 համարները։ Ով Տեր, դու սկզբից երկրի հիմերը դրիր, ու երկինքը քո ձեռքերիդ գործն է, անոնք պիտի կորցվին, բայց դու կկենաս, անոնք ամենքը լաթի պես պիտի մաշին, հանդերձի պես պիտի փոխես զանոնք, ու պիտի փոխվին, բայց դու նույնն ես, և քո տարիներ պիտի չվերջանան, հավիտենական է Աստծո տարիները։ Այս նույն գրությունը առաքյալը բերում է Եբրայցիների գրած նամակում առաջի գլուխ 10-12 համարների մեջ։ Մարդը փոփոխական է, գաղափարները, իրավիճակները մարդուն փոխում են, կյանքի ընթացքն են փոխում, իր վարվելաձևն է փոխվում։ Քանի հոգու համար կարող եք ասել, որ այս մարդը շատ է փոխվել։ Առաջ ինչ որ իրեն ճանաչում է, ներկայիս այդպիսին չի։ Առաջ ավելի սիրալի էր, հարգալից էր, բայց այս ինչ միջատ է կծել, չգիտենք։ Փոխվեց այս մարդը։ Բոլոր մարդիկ էլ այս կամ այն չափով փոխվում են, և մենք հիմք ունենք դրա, ադամական բնությունը, իր բնույթը։ Մարդիկ տարբեր իրավիճակներում տարբեր ձևով իրենց կարող են դրսևորել։ Հակոբոս առաքյալն է գրում առաջի գլխում 16-17 համարները։ Մի խաբվիք, սիրելի եղբայրներս, ամեն բարի տուրք և ամեն կատարյալ պարգե վերեն է, և լույսի հորմենկիչն է, որի մեջ պիտի հասկանանք, ում մեջ բնավ փոփոխություն կամ դառնալու շուկմը չկա, և իր ուզելով մեզ ծնավ ճշմարտության խոսքով հավիտենական կյանքի համար։ Ուրեմն, Աստծո առաքինությունները, վիրչյուս, անփոփոխ են, իր սերը, իր արդարությունը, իր ճշմարտությունը, իր ողորմությունը երբեք չի փոխվում։ Հիսուս, մարդացյալ Աստված, ապացուցեց, որ այդ ամեն խոսքերը իր համար են գրված։ Հայտնություն առաջի գլուխ և 8 համար։ Հիսուս ասաց, ես եմ Ալֆան և Օմեգան, առաջինը և վերջինը, սկիզբն ու վաղճանը, հետևաբար նույնն է, և կարդում ենք, Հիսուս երեք, այսօր և հավիտյան նույն Տերն է։ Եվ որ ասում ենք երեք, թե տարածյորեն հասկանանք երեք, և թե ի հավիտենից, անցյալ հավիտենականությունից միջև հավիտյանս հավիտենից Հիսուս նույնն է։ Հավատքի մեջ յողների ուրիշ տարբերակ չկա, մենք պիտի փոխվենք։ Աստված անփոփոխ է, սակայն մենք
Անձնական պատասխանատվություն ունենք փոխվելու եւ միմյան դրական ուղությամբ։ Որտեղից պիտի սկսվի այդ փոփոխությունը։ Այն որ վերստին ծնունդ ունեցանք, Փառք Աստծո, դա Աստծո շնորհքներ, եւ լսեցինք ճշմարտության խոսքը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնքվեցինք, սա մեր ժառանգորդ լինելու գրավականն էր։ Բայց մեր փոփոխությունը որտեղից է սկսվում։ Աստված տալիս է դրա լուծումը եւս Հռոմեացիներին գրած նամակ, Պողոս առաքյալը այսպես է գրում 12-րդ գլուխ եւ 2-րդ համար։ Մի կերպարանեք այս աշխարհի կերպարանքով։ Կերպարանել նշանակում է մի կաղապարվեք, do not conform, conform նշանակում է այդ կաղապարը մի առնեք, այսինքն այս աշխարհի մտածելակերպը, այս աշխարհի ճամփաները, այս աշխարհի հոգեբանությունը, դրանով մի շարժվեք, դա լայն ճանապարհն է, որ դեպի կորուստ է տանում։ Հապա ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, renew your minds. Նորոգվել, սա չի նշանակում հինը մնա, դրա վրա որոշ կոսմետիկ փոփոխություններ ավելացնենք։ Այս հարցերի մեջ մի քիչ փոփոխություն ունեցա, ոչ, ուղղակի գլխի վայր փոփոխություն, հիմնական փոփոխություն, հունարեն բառը մետամորֆու նշանակում է այլակերպվել, ամբողջությամբ փոփոխության ենթարկվել։ Առաջ այսպես էի մտածում, հիմա իմ մտածելակերպս ամբողջությամբ փոխվել է, սա գործընթաց է, սա չի տեղի ունենում մեկ ժամվա ընթացքում, մեկ օրվա ընթացքում կամ մեկ տարվա մեջ, սա ամբողջ մեր կյանքի ընթացքում փոփոխություն է։ Երբ որ փոխվենք, ինչ կիմանանք, կիմանանք ինչ է Աստծո կամքը, որ բարի է, հաճելի է եւ կատարյալ է։ Այստեղից սկսեցինք, մեր թիրախը ո՞րն է, մեր թարգետը, թարգետ խանութի հետ գործ չունենք, մեր նշանակակետը, նշանակետը ո՞րն է, կարևորը դա է, Աստված դա էլ է հայտնում մեզ, աճել Քրիստոսի լման հասակի չափը ունենալու համար։ Ուրեմն գործընթաց է սա, եւ Սուրբ Հոգին մեր մեջ պիտի աճի։ Ոչ միայն բավարարվենք, որ մենք Սուրբ Հոգին ունենք, այլ նաեւ Սուրբ Հոգին մեզ ունենա, որպեսզի իր Փառքի համար գործածի։ Սրա համար երկու շատ կարևոր հանգամանքներ են պետք, դրանցից մեկը, որպեսզի մենք լման խոնարհությամբ, ամբողջական խոնարհությամբ քայլենք եւ ունենանք նվիրում Տիրոջ հանդեպ։ Եվ սա էլ դեռ քիչ է, անպայմանորեն սա պիտի ուղեկցվի հոգևոր գիտություն ամբարելով, եւ դա էլ քիչ է, ինչ որ սովորենք նաեւ մեր կյանքերի մեջ կատարենք։ Հա, այս ամենը, որ մի կոմպլեքս է, համակարգ է, մենք մեր առջև պիտի դնենք խնդիր այսպես առաջնորդվելու։ Տարիները պիտի բերեն իրենց արդյունքը, հոգևոր կյանքի մեջ պիտի աճենք, մեր կյանքերը պիտի փոփոխության ենթարկվեն։ Եկեք ամեն մեկս այս վարկյանին քննենք մեր վիճակը, գոհենք մեր հոգևոր կյանքից, արդյոք բավարար փոփոխություններ մեր կյանքի մեջ եկան, թե չէ։ Եկեք այսօր քննենք ամեն մեկս, թե այս պահին, թե տուն գնալուց հետո քննենք, ինչպիսի վիճակում է մեր հոգևոր կյանքը։ Սուրբ գիրքը հստակ ներկայացնում է, որ Աստծո առջև մարդկությունը բաժանվում է երկու մասի. ճշմարիտ իրական հավատացյալներ, Քրիստոս իրենց կյանքի մեջ ունեցող հավատացյալներ, ովքեր վերստին ծնունդ ունեն, եւ մյուս խումբը կազմում են անհավատները, երթվյալ աթեիստներ։
Ես վերջերս մի բան կարդացի, մի աթեիստ ասել է, փառք Աստծո, որ ես աթեիստ եմ. Ուրեմն աթեիստներ, աստվածպաշտության կերպարանք ունեցողներ, բայց իրենց սիրտը չի փոխված, առասպելական պատմություններին հետևող անվանական քրիստոնյաներ և նաև այլակրոններ, ուրեմն այս խմբի մեջ այդ բոլորը, իսկ մյուսը Աստծո առջև պատվական, որն է վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաներ. Եվ այս խումբն էլ իր հերթին ըստ Աստծո խոսքի բաժանվում է երկու մասի. Հոգևոր հավատացյալներ և մարմնավոր հավատացյալներ. Ջանանք դուրս գալ մարմնավոր վիճակից, որ նաև Աստծո խոսքը ներկասնում է որպես գաղչ, lukewarm, և հոգևոր ռելսերի վրա դրվենք, հոգևոր ընթացքով ընթանանք. Դրա համար ինչ է պետք աճել Քրիստոսի մեջ իր խոսքով և զորությունով. Ամբողջ պատասխանատվությունը մեր վրա է. Սա միայն խնդրելով չի, Տեր Աստված ինձ հոգևոր դարձրու, մենք պիտի դառնանք, Սուրբ Հոգին դրա համար տրվեց, որպիսի մեզ օգնի այդ բանի մեջ, բայց ամբողջ պատասխանատվությունը մեր վրա է, մենք պիտի ձգտենք, մենք պիտի ջանանք, մենք պիտի քայլ անենք. Հոգևորը փնտրեցեք, Տեր այդպես ասավ, չէ, և ինչ կլնի, մարմնավորը, այն ամեն բաները, որի համար շատ հոգ ենք անում, Տեր ասավ ձեզ պիտի տրվի, Մատթեոս 6:33, դուք առաջ Աստծո թագավորությունը խնդրեցեք և արդարությունը և այդ ինչի մասին, որ մենք հոգ ենք անում, այդ ամեն բաները պիտի տրվի. Պողոս առաքյալը կորինթացիներին գրեց, չկարողացա ձեզ գրել որպես հոգևորների, այլ որպես մարմնավորների։ Գիտեք, Կորինթոսի եկեղեցին ամենախառնակ եկեղեցին էր, այնտեղ շատ անհավատներ էին մտել, հեթանոսները բերել էին իրենց սովորությունները, և այնտեղ ահավոր բաժանումներ կար, Պողոսյաններ, Ապողոսյաններ, Կեփասյաններ, Սատանան այդ կերպով ջլատում է Քրիստոսի մարմինը, ամեն կարգի բաժանումները չարից գալիս են և ջլատում են Աստծո մարմինը։ Չկարողացա ձեզ իբեր հոգևորների գրել, այլ որպես մարմնավորների։ Մենք ջանանք կաթնակեր վիճակից ավելի կոշտ կերակուր ուտող հավատացյալներ լինենք։ Մի վախեցեք դրանից, Սուրբ Հոգին մարսել կտա։ Մենք պիտի ցանկանանք, մենք պիտի խորանանք, ամեն բան քննենք։ Եբրայցի 5-րդ գլխում խոսում է մեծ քանապետի, Տեր Հիսուսի մասին որպես Մելքիսեդեկյան կարգի քանապետ, և նաև առաքյալը հետևյալն է գրում, Եբրայցի 5-րդ գլուխ և 11-14 համարները, որի վրայով դուք շատ լսեցիք, այսինքն մեծ քահանապետի վրայով, որ դժվար է մեկնել, վասնզի ձեր լսելիքները ինչ են, բթացած են։ Ոչ թե այստեղից մտնում է այնտեղից դուրս գալիս, այլ ընդհանրապես չի մտնում, որովհետև չեք լսում, որովհետև համակ ուշադրությամբ չեք լսում։ Վասնզի, թե պետք էր, որ միջև հիմա ուսուցիչ լինեիք ու ժամանակին նայելով սովորացնեիք, այսինքն 30, 40, չգիտենք, 20 տարի անցավ, բայց դուք դեռ առաջի սկզբունքների վրա եք, այնինչ դուք արդեն պատրաստ պիտի լինեիք, զինված պիտի լինեիք Աստծո խոսքով, նորա հավատներին սովորեցնելու, նրանց խորհուրդներ տալու Աստծո խոսքով,
բայց դուք էլ պետք է սովորիք, թե որոնք են Աստծո պատգամների առաջի սկզբունքները։ Դուք կաթի եք կարոտում, ոչ թե հաստատուն կերակուրի։ Պատկերացրեք 14 տարեկան երեխան կաթ է ուտում մենակ։ Սա որպես հոգևորի հետ համատություն, նորմալ վիճակ է դա։ Ոչ։ Քանզի այն, որ կաթնակերը արդարության խոսքին անհմուտ է, այսինքն այդ խոսքը չի սեփականացնում, իրենը չի դարձած, որտեղ տղա է, բայց հաստատուն կերակուրը չափահասների համար է, որոնց զգայանքները սովորությամբ վարժված են բարին և չարը զանազանելու, մանավանդ այս անորեն աշխարի մեջ, որ շատ հաճախ չարը բարու կերպարանքով է գալիս, մեկ պիտի կարողանանք զանազանենք։ Աստված երբեք չի փոխվում, ինքը հավիտյան նույնն է, բայց մենք պետքություն ունենք փոխվելու։ Եվ սա շատ լուրջ հարց է։ Խորենք այս մասին և քայլանենք, ջանք անենք, և Սուրբ Հոգին պատրաստ է մեզ օգնության։ Ուրիշ ինչ կա, որ Աստված չի կարող անել։ Ձայնանող չկա։ Աստված չի կարող ստել։ Անցյալ հավիտենականությունից միջև գալիք հավիտենականություն։ Այն Աստծո բնության մեջ չկա։ Թվոց 23-րդ գլուխ 10-ին համար, Աստված մարդ չէ, որ սուտ խոսի, ոչ էլ մարդու որդի, որ զղճա։ Հռոմեացի 3-րդ գլուխ 4 համար, Աստված թող միշտ ճշմարիտ լինի և բոլոր մարդիկ սուտ լինեն։ Հետևաբար զգուշանանք, Աստծո խոսքի մեջ որևէ գրություն, եթե հանկարծ կասկածի տակ դնենք, մենք Աստծուն ստախոս ենք անում, զգուշանանք, ինչ որ գրված է, տառացիորեն պիտի վերցնենք, ինչպես որ կա, այն Աստծո կամքն է արտահայտված իր խոսքի միջոցով։ Տիտոս առաջի գլուխ 2-րդ համար, հավիտենական կյանքի հույսով, որ անսուտն Աստված խոստացած է դարեր առաջ։ Եվս մի քանի համար, եւ առաջ անցնենք, Եբրայցիներին գրած նամակի 6-րդ գլուխ 17-ից 20 համարները։ Աստված իր խորթի անփոփոխ ըլլալը ավելի ցուցնել ուզելով խոստումին ժառանգորդներին, երդում էրավ, որպիսի երկու անփոփոխելի բաներով, որոնք ցույց են տալիս, թե անկարելի է, որ Աստված սուտ խոսի, հաստատուն մխիթարություն ունենանք մենք, որ ապաստան գտանք մեր առջև դրված հույսը ամուր բռնելու։ Քրիստոսի արյան տակ ապաստան են գտել, ամենաապահով տեղը այս անորեն աշխարի մեջ, որ ունինք իբրև հաստատուն և անշարժ խարիսխմը մեր անձին, որ վարակույրի ներսի կոննալ կմտնե, ուր Հիսուս իբրև առաջնորդ մտավ մեզ համար հավիտենական քահանապետ լինելով Մելքիսեդեկի կարգի պես։ Ուրեմն, Աստված չի կարող սուտ խոսել, ստի հեղինակով է, Սատանան ինքն է, բուն սուտը ինքն է, ինչպես որ Հիսուս ինքը ճշմարտությունն է, ոչ միայն ճշմարտություն է խոսում, այլ ճշմարտությունը ինքն է, այդ նույն ձևով Սատանան ինքը սուտն է։ Եվ թող Հովհանես Առաքյալը մեզ իր գրությունների մեջ, ավետանի մեջ ավելի բացատրություն տա, Հովան 8-րդ գլուխ 44-ից 47 համարները, Տեր Հիսուս այսպես խոսեց իր շուրջ բոլորը հավաքված բազմության առջև. Դուք ձեր հորից Սատանայից եք, և ձեր հոր բաղձանքը կուզեք ընել։ Անիկա սկզբեն մարդասպաներ և ճշմարտության մեջ չկեցավ,
վասնզի անոր ներսիդին ճշմարտություն բնավ չկա։ Երբ անիկա կխոսի, ստություն կխոսի, բուն իրեններեն կխոսի, քանզի անիկա ստախոս է եւ այդ ստության հայրն է հանդիսանում։ Բայց որտեւ ես ճշմարտություն կխոսիմ, ինձ չեք հավատում։ Ձեզ մի ով կգնա ինձ հանդիմանել մեղքի համար։ Իսկ եթե ես ձեզ ճշմարտությունը կխոսեմ, ինչու ինձի չեք հավատար։ Նա որ Աստծո մե է, Աստծո խոսքերին մտիկ կնե։ Դուք անոր համար մտիկ չեք կներ, քանզի Աստծո մե չեք։ Մի բողոքեք, որ շատ հաճախ ձեր հարազատներին կամ ձեր շրջապատող մարդկանց խոսում եք, խոսում եւ նրանք ուշադրություն չեն դարձնում։ Տեր Հիսուս, լսեցիք ինչ էր ասած։ Տա Աստված, որ մի օր նրանց ականջներն էլ բացվեն եւ նրանք էլ լսեն, եւ մենք աղոթք ենք անում ոչ միայն մեր հարազատների, մեր շրջապատող մարդկանց, այլ ամբողջ հայ ազգի համար, որ միայն անունով են կոչվում քրիստոնյա, բայց սրտով հեթանոս։ Սատանան մարդու մեջ ներգործում է եւ մարդիկ սուտ են խոսում այնպիսի արագությամբ, հա, այն երևակայելի, արևածաղկի սերմը չրթելու նման սուտ են խոսում եւ խղճի խայտ բոլորովին չունեն։ Սուտը իրենց համար դարձել է ճշմարտություն։ Իրենք Աստծո ճշմարտությունը սուտի հետ փոխեցին, չէ՞, Ռոմեացիների մեջ գրված։ Եվ երկրպագությունը պաշտոն արեցին ստեղծվածներին, քան թե ստեղծողին, որ հավիտյան օրդնյալ է։ Մարդու բնության մեջ սուտը հիմնավորված է։ Այն Աստված որպես մեղք ընդգրկեց նաև տասնաբանյա օրենքի մեջ, Ելից 27 գլուխ 16 համար, «Քո հարևանիդ դեմ սուտ վկայություն մի արա»։ Մարդիկ կան, որ սուտ խոսել իրենց համար ուղղակի մասնագիտություն է։ Եթե սուտ չխոսի, կմեռնի։ Պիտի անպայման սուտ խոսի։ Ստախոսի տիտխոսը ստացել է։ Հա՞, սուտլիկ։ Թումանյանի սուտլիկ որսկանն են դառնում այդպես։ Առակաս 12-րդ գլուխ 22 համար, սուտ շրթունքը, ուշադրություն դարձրեք, տիրոջ առջև զզվելի է։ Եվս մեկ անգամ, սուտ շրթունքը, այսինքն սուտ խոսելը, տիրոջ առջև զզվելի է։ Հետևաբար, ամեն մեր խոսած սուտը տիրոջ առջև զզվելի է։ Ուրեմն, սա հենց այնպես չվերցնենք ու գնանք, լրջությամբ մտածենք։ Կողոսացից 3-րդ գլուխ 9 համար, երկնքից հրաման է իջացված, իրար սուտ մի խոսեք, հին մարդը իր բոլոր գործերով ձեր վրայից հանեք։ Շատ ու շատ մեղքերի հիմքը սուտն է, ստից են ծնվում դրանք և զարգանում են։ Հին բնությունը մի միայն կարող է իր գործառույթներից դուրս գալ Սուրբ Հոգու զորությամբ։ Որքան որ մենք Աստծո խոսքի մեջ ենք, որքան որ աղոթքի մեջ ենք, որքան որ մեր մտքերը սկսում են նորոգվել, այդքան հին բնությունը նահանջում է։ Հետևաբար, հասնենք այն բանի, որ նոր բնությունը մեր Քրիստոսով ծնված այնքան աճի և զարգանա, որ հնի վրա կատարյալ իշխանություն ունենա։ Սա գործընթաց է միջև մեր կյանքի վերջ։ Սայթակել պիտի ունենանք վստահաբար, բայց այն պիտի լինի վարկյանական էպիզոդիկ և պիտի ապաշխարելով առաջ անցնենք։ Եվ Տեր Հիսուս ասաց, ես եմ ճշմարտությունը, և երբ որ գնում էր երկինք, դրանից առաջ հետևյալ ասաց, որ կարդանք Հովանու 16-րդ գլխում 13-14 համարները։ Խոստացավ, չէ, երբ որ գնամ Մխիթարից Սուրբ Հոգուն, պիտի ուղարկեմ, որ
նա պիտի գա այս աշխարհը մեղքի համար պիտի հանդիմանի արդարության դատաստանի եւ ասավ նաեւ հետեւյալը. Իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդե ձեզ. Վասնզի ոչ թե ինքը իր մեն պիտի խոսի, հապա ինչ որ լսե, զայն պիտի խոսի եւ գալիքները ձեզ պիտի պատմե. Անիկա զիս պիտի փառավորե. Բոլորովին մի տրվեք այն խոսույթներին, որ ներկայացնում են, որ Սուրբ Հոգուն պիտի մասնավոր փառաբանություն անենք. Ինչ կարդացինք? Հիսուս ասաց, Սուրբ Հոգին որ գա, ինձ պիտի փառավորի. Հետևաբար, երբ որ մենք փառավորում ենք Տեր Հիսուսին, ասել է, թե փառավորում ենք Սուրբ Երրորդությանը. Այն ամեն բաները, որոնք Հայր ունի, իմս են, այսօր համար ձեզիս, թե իմին ես պիտի առնի և ձեզ պիտի պատմի. Այն ինչ որ Տեր Հիսուս երկրի վրա խոսում էր, այսինքն իր երկին գնալուց հետո, այն շարունակաբար մեզ խոսվում է իր խոսքի միջոցով. Եվ դրա հեղինակը, որ մեզ բերում է Սուրբ Հոգինը. Ուրեմն Սուրբ Հոգին եկավ, որպեսզի մեզ ճշմարտության առաջնորդի, ինքը պատրաստ է, բայց ուզում է մեր ազատ կամքը. Մենք հոժարենք, մենք ունենք ցանկություն ճշմարտության մեջ առաջնորդվելու, ճշմարտության մեջ առաջնորդվել, ասել է թե, արդարության և սրբության մեջ առաջնորդվել, ուզում ենք, մեզանից է կախված, դրա համար Տերը ասում է, ջանքի մեջ երբեք, թուլասիրտ մի գտնվեք, հոգիով բորբոքեցեք, որ Տիրոջ համար ապրեք, Տիրոջ համար ծառայեք. Ուրեմն մենք պիտի պատրաստական լինենք և Սուրբ Հոգին միշտ պատրաստ է. Սուտը այս աշխարհի բրանդն է, որականիշը. Ճշմարտությանը սուտ են ասում, ստին էլ ճշմարտություն են ասում, և դա արդեն շատ բնականոն է դարձել. Ամենաշատ մարդկությանը երևացողները ովքեր են, քաղաքական գործիչները. Ասենք մի քաղաքական գործիչի, որ չի ստում. Թերևս մեկ-երկուսի կարող եք ասել, բայց մասսայական ստում են. Այսօր մի բան է ասում, իր քաղաքական ուրեմն հիմքերից կամ ագենդայից դրտված հաջորդ օրը կարող է տրամագծորեն հակառակ բան ասել. Ուրեմն այս հասարակության մեջ, աշխարհի հասարակության մեջ սուտը հաստատված է, և մարդիկ բոլորովին էլ հոգ չեն անում, որ դա սուտ է։ Բայց ամենա վատը նաև, որ այդ սուտը նաև մտել է հոգևոր դաշտ։ Դեռ առաքյալների շրջանից կար, և նրանք էլ այդ զգուշացումները գրում էին, մանավանդ վերջի ժամանակների մեջ, մենք գիտենք, որ աշխարհ ինչպիսի ընթացքով պիտի գնա, մարդկության վիճակ ինչպիսին պիտի լինի, այդ ամենը նկարագրված է։ Եվ Հիսուս զգուշացրեց, վերջին ժամանակներում շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն, զգուշացեք։ Հատկապես զգուշանանք նրանցից, ովքեր ասում են, Տերը ինձ ասավ։ Ուրեմն դու հատուկ մեկն ես, հա՞, յուրը հատուկ մեկն է ինքը, բոլորից պահեց ու իրեն ասավ և իր միջոցով, որպեսի ոչ միայն աշխարհ, այլ ալամ աշխարհը իմանա, կարող եք երևակայել, այն ինչ որ գրվեց, կնքված է, և Տերը ասում է, եթե մեկը այս մարգարեական խոսքերի վրա մի բան ավելացնի, Աստված էլ նրա վրա պիտի ավելացնի այն հարվածները, որ պիտի գա։ Դիմացինը, եթե խոսում է, Աստծո խոսքով շաղախված պիտի լինի։ Կամ ուղակի Աստծո խոսքից պիտի գա, կամ Աստծո խոսքի հիմքը պիտի ունենա, որի վրա այդ գաղափարը պիտի բերի։ Տեր ինձ ասաց, կարդացեք Երեմիայի մարգարեություն,
23-րդ գլուխ 16-ից 32 համարները. Որքան հաճախակի կարդաք, այնքան լավ. Անոնք իրենց սրտի ուզածը իբրև թե տիրոջ բերանից խոսած կներկայացնեն. Եթե իր սրտի ուզածն է, դրա հետևում Սատանան է կանգնած. Զգուշանանք, վերջի ժամանակների մեջ սա տարածական է ամենուրեք, մանավանդ սոցիալական կայքերի վրա, տեղից ելողը քարոզիչ է, մարգարե է. Եթե մեկը ճշմարտապես Աստծո խոսքը պիտի բերի, ասում ենք այո և ամեն. Բայց եթե պիտի ելնի իր մտքի ցանկությունները, սրտի ցանկությունները որպես Աստծո խոսք ներկայացնի, և ցավով պիտի ասենք, որ տարիների հավատացյալները այդպիսիներին խապվում են. Հովհանես առաքյալը իր առաջին թանրական թղթում հետևյալն է գրում. Առաջին թանրական թուղթ, երկրորդ գլուխ և 18-ից 28 համարները. Որդյակներ, վերջին ժամանակն է, և ինչպես լսեցիք ները պիտի գա, և արդեն շատ ներեր եկած են. Ասում են, տեսնում եք, ուրեմն մեկ չէ, շատ ներեր են. Մենք ինչպես ենք հասկանում, ների հոգիով եղողներ. Ասել է, թե Սատանայի հոգիով եկողներ, որոնք ընդգծված ձևով պիտի գան, խաբեության հոգին է դա. Եվ ատկեք իմանանք, թե վերջին ժամանակն է, մեզ մե ելան ոմանք, բայց մեզ մե չեին, վասնզի եթե մեզ մե լինեին, մեզ հետ պիտի մնային, բայց մեզ մե ելան, որպիսի հայտնի ըլլա, թե անոնք ամենքը մեզ մե չեն. Բայց դուք օծություն ունեք Սուրբից և ամեն բան գիտեք։ Նորին Սուրբ օծություն։ Մենք մեկ Սուրբ օծություն գիտենք։ Նրա անունը Տեր Հիսուս Քրիստոս է։ Եվ Հիսուս ասաց, ինչ որ ես ունեմ, ձերն է։ Այն օծությունը, որ իր մեջ է և երբեք չի փոխվի, ինքը իր հոգիով կնքեց ամեն մեկ իր զավակին։ Հետևաբար մենք երկնային օծություն ունենք որպես որդիներ և իր ժառանգության ժառանգորդներ։ Եվ ասում է ամեն բան գիտեք, ճշմարտությունը գիտեք, չգրեցի ձեզ իբրև թե ճշմարտությունը չեք գիտեր և այդ ճշմարտությունը Տեր Հիսուսն է։ Հապա գիտեք զանիկա, նաև թե ամեն ստություն ճշմարտությունից չէ։ Ով է ստախոս, եթե ոչ նա, որ կուրանա թե Հիսուսը Քրիստոսն է։ Քրիստոս հասկացողությունը շատ կրոնների մեջ կա, Մեհդին պիտի գա, չէ, շատ կրոնների մեջ կա, բայց մեկն է, Հիսուսն է այդ Քրիստոսը։ Անիկա է ները, որ կուրանա հայրը ու որդին, ամեն նո, որ կուրանա որդուն, անիկա հորն էլ չի ընդունում, բայց նա, որ կընդունու որդուն, հորն էլ ընդունում։ Հետևաբար այդ վկա կոչվածները, ովքեր Աստծո անունով խոսում են, բայց անարգում են Տեր Հիսուսի աստվածությունը, այս խոսքերը ճիշտ իրենց համար է գրված։ Ուրեմն, ինչ որ դուք սկզբից լսեցիք, թող անիկա ձեր մեջ բնակվի, բնակիր ասում է, թող մնա, եթե այն սկզբեն լսացները ձեր մեջ բնակի, դուք էլ որդու և հոր մեջ պիտի բնակվիք։ Եվ ասիկա է այն խոստումը, որ ինք ձեզ խոստացավ, այսինքն հավիտենական կյանք։ Եվ ասում ենք, փառք ես Տեր Հիսուս, որ մեզ ձրիորեն հավիտենական կյանք ես տվել։ Այս բաները ձեզ գրեցի ձեզ մոլորոցեղումների համար, որպեսի այն օծությունը, որ դուք իր մեջ ընդունեցիք, ձեր մեջ մնա։ Պետք չէ, որ մեկը ձեզ սովորեցնե, արդեն նույն օծությունը ձեզ կսովորեցնի։ Սուրբ Հոգին եկավ, որ մեզ ամեն ճշմարտության առաջնորդի։ Ու հիմա, որդիակներ, անոր մեջ կեցեք,
Հիսուս ասաց. Ին մեջ սկեցեք, եւ ես ձեր մեջ, որպեսզի երբ որ անիկա հայտնվի, մենք համարձակություն ունենանք եւ անկե չամաչենք իր գալուստի ատենը. Քանի որ գիտենք թե անիկա արդար է, ուրեմն իմանանք թե ամեն ով որ արդարություն կգործե, անկե ծնված է. Ամեն մեկ խոսքը իր մեջ մեծ լրջություն ունի. Լսելով չանցնենք գնանք, խորենք այս ամեն խոսքերի վրայով. Աստծո մտադրությունները, ծրագրերը եւ զորությունը երբևէ հնարավոր չէ կանգնեցնել, կասեցնել. Ինչ էլ որ անհավատ մարդկությունը փորձի անել, եւ գիտենք ինչ է անում, ամեն բան Աստծո դեմ է. Ինչ որ այլակրոն ազգերը ջանան Քրիստոսի անձի կամ նրա հետևորդների դեմ անել, այսինքն բանտարկել, սպանել, մենք գիտենք, որ այդ ամենը Աստծո թույլատրելի կամքի մեջ է, թեև շատ հաճախ դժվար է մեզ համար, եւ շատերը չեն էլ այդ բանը գիտակցում ասելով, ախր Տերը գիտենք, որ կարող է ազատի, ինչի չի անում այդ բանը, այդտեղ արդեն կասկածի տակ է դրվում տիրոջ ամենակալ զորությունը, սակայն միշտ պիտի հաշվի առնենք հետևյալ հանգամանքը. Աստծո թույլատրելի կամքը կա. Մենք տեսնում ենք այս չափ, Աստված հավիտենականության մեջ է. Տարիներ հետո պիտի հասկանանք, թե ինչու են այդ դեպքերը այդպես տեղ ունենում. Որտեղ Աստված ամեն բաները բարու գործակից է դարձնում բոլոր նրանց համար, ովքեր որ Աստծուն սիրում են. Ուրեմն, Տեր ինչպես ծրագրեց, այդպես պիտի իրականանա. Հոբը Աստծուն ասում է, 42-րդ գլուխ 2-րդ համար. Գիտեմ քո դիտավորությունդ, բնավ պարապ պիտի չել է. Your intention, your pre-meditation, այսինքն նախորոք ինչ որ դու ծրագրել էիր, ովտեր իրականություն պիտի դառնա. Հիշում եք իրեն ամենակարող համարող Նաբուկոդոնոսոր թագավորին. Այդ պատմությունները կարդացել եք, չէ՞, Դանիելի գրքում. Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավոր ամբողջ տարածաշրջանը իր իշխանության տակ էր. Հրեաստանն է գրավեց, հրեաներին տարավ Աքսորի, Դանիել, Սեդրակ, Միսակ, Աբեդնակոհով հայտնվեցին այնտեղ. Եվ օրերից մի օր ինքը ելավ պատշգամբ եւ նայեց, ահա է այն Բաբելոնը, որ իր զորությամբ սարքեց, եւ ինչ տեղ ունեցավ, Աստված նրան հարվածեց եւ դաշտի անասունի նման դարձավ. Դանիելը այդ կապակցությամբ գրում է, սա Նաբուկոդոնոսորի խոստովանությունն է. Ինքը անասուն էր դարձել, արծիվների փետուրների պես, եղունգների թռչունների մագիլների պես էր, արջարի պես խոտեր ուտում, հետո այդ օրերը լմանալուց հետո, Դանիել 4 գլուխ 34 համարից կարդանք, ես Նաբուկոդոնոսորս աչքերս երկինք վերցրի եւ խելքս ինձի դարձավ ու բարձրալին օրտնեցի, ապաշխարես Նաբուկոդոնոսորը, ու գովեցի եւ փառավորեցի Զանիկա, որ հավիտյան կենթանի է, եւ նրա իշխանությունը հավիտենական իշխանություն է, եւ նրա թագավորությունը դարեդար կմնա. Երկրի բոլոր բնակիչները ոչինչի պես են համարվում, եւ Անիկա երկինքի զորքերի մեջ ու երկրի բնակիչների մեջ իր ուզածը կնե, եւ անոր ձեռքին դեմ դնող կամ անոր ինչ կնես, ըսող չկա. Սա խոստովանեց մեկը, որ մեծ իշխանություն ուներ, բոլոր իրեն ենթարկվում են, տիրոջը դեմ դնող չկա, ինչ ես անում, ասող չկա եւ չի կարող լինել, եւ
այս ամենին ավելացնում է Եսային, երկու տեղից կարդանք, Եսայի 43-ի 13-ը, Աստված ասում է, «Սկզբեն ի վեր ես նույնն եմ, ու չկա մեկը, որ իմ ձեռքից կարենա ազատիլ, երբ ես բան մնեմ, ով կարող է այն արգիլել»։ Նաև Եսայի, կարդանք 40, ուրեմն սա Եսայի 43-ի 13-ներ, հիմա կարդանք Եսայի 14, 24 համարը նախ, «Զորքերի Տերը երթու մրավ և ասավ, ինչպես ծրագրեցի, այնպես պիտի լինի, ինչպես որ որոշեցի, այն պիտի կատարվի, բոլոր երկրի համար որոշած նախասահմանությունս ասիկա է, բոլոր ազգերի վրա երկարացրածը ձեռք ասիկա է, քանի որ զորքերի Տերը նախասահմանեց, ով կարող է զանիկա խափանել, անոր ձեռքը երկնցած է, ով կրնա զանիկա դարձնել»։ Տերը ինչ որ որոշեց, այն պիտի լինի, սիրելի եղբայրս և քույրս, երբեք մի մտածի, որ իրադարձությունները, որոնք որ կատարվում են, Աստծո հսկողությունից դուրս ելան։ Երբեք Աստված իր խոսքի մեջ մեզ խոստացավ, որ հափշտակությունը պիտի լինի։ Պիտի լինի, թե ոչ։ Ամբողջ աշխարհը դեմ կանգնի, հափշտակությունը պիտի լինի եկեղեցին, մեկ ակնթարթի մեջ վեր պիտի ելնի։ Գառնուկի 7 տարվա երկնքում կոչունքը պիտի լինի։ Ով կարող է դեմ կանգնել։ Ամեն բան պատրաստ է, մնում է Տերը գա և այդ կոչունքը մտնենք։ Բայց հիմա հարցերի հարցը սա է, սիրելի հայորդի, դու պատրաստ ես այդ բանին։ Ինչպես կարող ենք պատրաստ լինել, այդ կոչունքի տիրոջը մեր կյանքի մեջ ընդունենք, որպես ինքն էլ մեզ մտցնի այդ կոչունքը և նրա անունը։ Մարդաթյալ Աստված, երկինք ու երկիր ստեղծող, ամենակալ ու զորեղ, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Դու և ես, և համայն մարդկությունը Աստծո առջև սեպվում ենք որպես մեղավորներ։ Խոստովանենք մեր մեղքերը հենց անձնապես Հիսուս Քրիստոսին և նրան հրավիրի քո կյանքիդ մեջ անկեղծությամբ, սիրտդ նրա առջև բացի, սիրտդ խոնարեցրու, ասա Տեր Հիսուս, ուզում եմ, որ իմ կյանքի մեջ կաս, ուզում եմ, որ լինես իմ Տերս և Փրկիչս քո իսկ խոսքերով, թոթովախոս խոսքերով, կապ չունի, Աստված սիրտդ է քննում, նա գիտի քո մտածումներդ, տիրոջը հրավիրի քո կյանքի մեջ։ Այն ժամանակ Տերը քեզ կայցելի Սուրբ Հոգիով, քեզ կլուսավորի, կճանաչես նրան միակին հավիտենականին, որ անմերձնալի լույսերի մեջ է բնակվում և ունի միմիայն անմահություն, դու էլ կունենաս այդ անմահությունը հավիտենական կյանքով։ Պատկերացրեք, գլոբալիստները միաբանվեն արգիլելու հազարամյա թագավորությունը։ Աստված նրանց ցորենի հարդի նման, այդ անպիտան բանը, որ ցորենից անջատում են այրելու համար, այդպես կայրի։ Հետևաբար, սիրելի եղբայրս և քույրս, ինչ արհավիրքներ էլ եկիրի վրա գան, քո հավատքդ երբեք թող չշարժվի, երբեք չասես, այսինչ է կատարվում, ինչ որ կատարվում է, Աստծո թույլատրելի կամքի մեջ է, իր թող տվությամբ է, Աստծո ծրագիրը պիտի իրականանա, Աստված օրդնյալ է, երեք, այսօր և հավիտյան, ամեն։ Տեր օրդնի իր խոսքը ձեզանից ամեն մեկին, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։
Chico.